Լսել ենք, որ Նիկոլ Փաշինյանը թուրք ասելու չի վիրավորվում, առաջին անգամ ազգային ժողովի ամբիոնից էլ ասել, որ դավաճան ասելու չի վիրավորվում. Նախ դավաճանության հետ կապած, Նեմեսիսի հուշարձանի որոշումը վախկոտության հետևանքով չի, քաղաքային իշխանությունների որոշում է եղել և ոչ թե դավաճան պիտակը կպցնելու։ Դավաճան պիտակը արհեստական չեն կպցնում, հիմքերով են կպցնում։ Այստեղ Նիկոլ Փաշինյանը խոսեց ակնարկով Շվեդիա, Ֆինլանդիա, այդ ալանդյան կղզիների հայտի պատմությունն է, որը շատ երկար տարիներ առաջ կար, քանի սորություն եմ էլի փաստերով, 2006 թվական սեպտեմբեր 2-ի խորհրդանշականա, Արցախի Հանրապետության հռչակման օրը Նիկոլ Փաշինյանի կինը հայկական ժամանակում հոդված է հրապարակել, երբ մի խումբ հայ լրագրողների և ադրբեջանցի լրագրողների հետ այցելել է ալանդյան կղզիներ ու բավականին ոգևորված է ու ասում է, որ և այնուամենայնիվ գտնվելով էթնիկական կոնֆլիկտի մեջ, կտրված լինելով մայր հողից, ունենալով ընդամենը ինքնավարություն Ֆինլանդիայի կազմում, ալանդյան կղզիների բնակությունը այսօր ունի այն, ինչ ունի, 2019-ին վերահրատարակվել է։ Բայց հարցը ուրիշ է, Երևանից հետ են խոսում, Վաշինգտոնում ինչ են խոսում, ինչ են քննարկում, և արդյոք Վաշինգտոնում Բլինքենի մասնակցությամբ եռակող հանդիպումը անոնսված նաև Լավրով Բայրամը Արարատ Միրզոյան հանդիպումը նույն հարթակներն են, նույն հարցերն են քննարկում, և արդյոք սեղանին դրված է որևէ փաստաթուղթ, որը քննարկվում է։ Մեկ էլ Հակոբ Արշակյանին ասեք, որ տվեր եք ասում էր Ալեն Սիմոնյանի որոշմամբ է Ռուբեն Ռուբինյանը գնացել, ի վերջո Ռուբեն Ռուբինյանը ում որոշմամբ է գնացել Վաշինգտոն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեքն վարչապետ։ Պարոն Մանուկյան, ընդամենը 15 րոպե առաջ իմ ասածը մեջբերեցիք ու սխալ։ Ես չասի, ես չեմ վիրավորվում հիմա, ասցի չեմ վախենում, դրանք տարբեր բաներ են, իսկ թուրքի դեպքում այո, ասել եմ չեմ վիրավորվում, որովհետև չեմ կարծում, որ երբ որ ասում են թուրք, պիտի վիրավորվես, որովհետև ինչպես ասում են շվեդ կամ գերմանացի կամ ռուս կամ մեկին ասում են հայ, ինչի պիտի վիրավորվի, դա էդ էլ կուլտուրայի հարցը, կուլտուրայի հարցը, որ մենք թուրք գիտնականներ կան, որոնք այդ թվում հայոց ցեղասպանության մասին են գրել, ասինքն այդ մարդկանց նկատմամբ հարգանք ունենք, թե չունենք, կամ թուրքեր կան, որոնք այլ տեսակետ և այլ կարծիք ունեն։ Երկրորդը, իմ տիկնոջ գրած հոդվածը, ես հիվատ ցավում եմ, որ այդ հոդվածը ենթադրենք մենք ավելի վախ և ավելի ուշադիր չենք կարդացել, և շուտ պետի հիշեցնեիք այդ հոդվածի մասին, ավելի լավ կլներ շուտ հիշեցվել, ինչ-որ գրված այդ հոդվածի մեջ ճիշտ է գրված, և ադրբեջանցիների հետ այդ ծրագրերով մենակ նրան չի, որ մեր խմբագրությունն է գնացել, ձեր խմբագրությունն էլ է գնացել, բանենց ասում եք, ոնց որ մենք, ինչ, ակնարկն ինչ էր, որ սրանք են գլխից գնացել ալանդյան կղզիներում, ես դավաճանության սախպլանը Սորոսն է կողքի սենյակում կոֆեր խմում, այդ հեռահարն է, Վաշինգտոնում ինչ է քննարկվում, Վաշինգտոնում քննարկվում է ճշգրիտ այն, ինչ որ ես նախորդ շաբաթ ես ամբիոնից ներկայացրել եմ, սեղանին կա փաստաթուղթ, թե ոչ, այո, կա սեղանին փաստաթուղթ, և այն փաստաթուղթ է, որ ես առաջարկեցի, որ Տիկին Խամոյանը գա իր բարձրացած հարցից հետո, երբ որ ինքը ասում էր, այդ ինչ դավադրություն է, ցույց չեք տալիս, թուղթ ասել, լավ, ես հանձնարարել եմ ԱԳՆ-ին, որ ձեզ հրավիր են ծանոթացնել, ինքն էլ ասեց, պետք չի, հիմա, բայց այդ նենց չի, առիթը չեմ օգտագործում, էլի ասել, լավ, դե չեք ուզում, ուրեմն պետ չի, կարող եք ծանոթանալ, այդ փաստաթղթի մեջ ոչ մի նորություն չեք գտնի, որովհետև այս փաստաթղթի մասին ասել եմ հրապարակային այս ամբիոնից, այսինքն թեզերի մասով, ասել եմ մանրամասների մասով, տեքստային տարբերակների մասով կարող եք և Ադրբեջանի ներկայացրածին ծանոթանալ,
եւ կարող եք մեր առաջարկներին ծանոթանալ, մեր ռեակցիաներին ծանոթանալ։ Արձական կամաց։ Ա Ռուբին, ներողություն, որ ամբողջական լինի։ Ռուբեն Ռուբինյանի մասով, Ռուբեն Ռուբինյանը գնացել է իմ քաղաքական որոշմամբ, դե յուրը որոշումը ինչպես է ձևակերպել, կներեք, ես այդքան մանրամասնային չեմ դիտի։ Դե յուրը ազգային ժողովի նախագահի, բայց քաղաքական որոշումը եղել է իմը, բնականաբար։ Խնդրում եմ վերականգնեք արձագանքի ժամանակը, ամեցեք։ Է, Գալանդյան քրոզների մասով ժամերով կարելի է խոսել, չգիտեմ, հիմա նորություն չի, բայց բանա, ոնց որ հայրենասիրության հետ կապած ոնց որ սեմինար դասախոսություն լինի, դրանով չեմ զբաղվի, այն անգամ Պողոս առաքյալից հետո արդեն Մոսես Խորինացի կարելի էր լինել ու լինել, բայց հարցս նորից հստակեցնեմ ու շարունակեմ։ Վաշինգտոնում մի քանի օր շարունակ քննարկվելիք փաստաթուղթը, որ ասվում է, փաստաթղթի քննարկումից հետո արդյոք մոտակա ժամանակներում կա նախադրյալ, որ առնվազն այն ձևաչափով, ինչ որ եղավ Պրահայում, ինչ որ նախագիծ առնվազն նախնական, օրինակ հունիսի 1-ին Քիշինևում ենթադրել է, որ մասնակցելու եք, ստորագրվի, թե տեսակետները այնքան հեռու են, որ որևէ ստորագրվելիք դեռ հիմք չկա։ Եթե այդպես լինի, ես շատ ուրախ կլինեմ, եւ ինչպես ասել եմ, որ եթե պարզվի, որ թուղթ կա, որ արդեն սեղանին վերջին մտածումներն են ստորագրենք, թե չստորագրեն, այդ վատ նորություն չի, այդ լավ նորություն է։ Այս պահին, ես եկեք ոչ մի, հիմա քանի որ այնտեղ բանակցություն է գնում, որևէ պոզիտիվ, որևէ նեգատիվ մեկնաբանություն ազդելու է բանակցությունների ընթացքի վրա, եկեք ոչ մի բան չասեմ, բայց ես ուզում եմ ասել նաև, թե ես ինչ հանձնարարական եմ տվել մեր բանակցող թիմին։ Ես ասել եմ, որ էլի հաշվի առնելով, թե ինչքան մեծ ճնշման տակ են նրանք, ես ասել եմ, որ այն թուղթը, հիշեք, որ այն թուղթը, որ դուք բանակցում եք, ես եմ ստորագրելու, և բանակցեք ազատ, և դրված մեր քաղաքական ուղեկցի շրջանակներում և մեր հրապարակային արտահայտված կարծիքների շրջանակներում, իհարկե այստեղ էլ թակարդ կա, որովհետև չստացվի, որովհետև բանակցությունները միշտ էլ կարող են նոր կոմպոնենտի հայտ գալ, նոր առաջարկի հայտ գալ, ես չեմ էլ ուզում, որ տենց բան հնչի, որ այն, ինչ որ հրապարակային ասել ենք, դրանից ոչ մի միլիմետր ես կոմենկում չի լինելու, որովհետև բանակցային գործընթաց ինքը ինչ որ առումով նաև կենթանի պրոցես է, որտեղ կարող են նոր գաղափարներ ծնվել, որը նախկինում մեր մտքով չէր անցել, նայենք ասենք, բայց իսկականից ոնց որ թե սա ավելի լավ բան է, քան նույնիսկ այն, որ մենք մտածում ենք, որ էտ է մեր ցանկացածը։ Պրոբլեմների մասին էլ խոսել, գործնականում Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի եւ չի կարող լինել, որ եթե ինքը ուզենա որտեղեկատվության պակաս ունի, գործնականում ամեն ինչ ասել եմ, ընդ որում ցավում եմ, որ ամեն ինչ ասել եմ հրապարակային, որտեվ օրինակ քաղաքացիական պայմանագրի խմբակցության հետ ժամանակ առ ժամանակ հանդիպում են, դրմփակ ռեժիմով ես ամեն ինչ պատմում եմ, քանի որ ընդդիմադիր խմբակցությունները չհամաձայնեցին, ես ստիպված դրմբաց հրապարակային ասացի, բայց նույն բանը ասացի, ինչ որ հասկանալի որոշակի սահմանափակումներով, եւ բան չկա, որ դուք չգիտեք գործնական, որովհետև այդ տեքստը, որ նույնիսկ կարդակել, ոչ մի նոր բան այդ տեքստի մեջ ձեզ չի լինելու, այնպիսի բան, որ ձեզ համար այն զարմանալի թվա, ասեք, ավա ես ինչ ա գրա, դուք ամեն ինչ գիտեք, բայց դա չի փոխում, կարող եք նաև ծանոթանալ։ Հաջորդ հարց, դե ոնց կլինի, պարոն Մանուկյան, առաջարկում եմ ձեր խմբակցությունում էլի հարց տվող կա, առաջարկում եմ փոխանցեք միգուցե հարցը, պարոն։ Լավ, այդքան կարևոր ասեք, ես կարծում եմ կանխորոշում ասելով նայած ինչ նկատի ունեք, այդ թեմայի մասին էլ ոչ մի գաղտնիք չկա, ես ամեն ինչ այս ամբիոնից ասել եմ, ոչ մի բան չկա, որ ես այս ամբիոնից չեմ ասել, իրոք ոչ մի բան չկա։ Ամբողջականություն,
ես գիտեք, այդ թղթերի մեջ, որը 4 անգամ գնացել եկել է, 4 անգամ, ամենատարբեր ձևակերպումներ կան. Հիմա նկատի ունեմ, այ երբ որ այդ վիճակը, ես հիմա ձեր հարցին ինչու չեմ կարող արձագանքել, որովհետև ֆիքսված չի այն թուղթը, որը ենթադրենք առաջարկում է հունիսի 1-ին ստորագրել. Հիմա բանակցային պրոցեսի ընթացքում կարող է բաներ են տեղի ունենում, փոխվում է այն նախորդ տեղած տարբերակներ, բայց այս պրոցեսի մեջ ամենատարբեր ձևակերպումներ են եղել. Բայց ես հիմա որ դուք ասում եք, այ կոնկրետ ասեք, այս հարցը ո՞նց է, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, բանակցային պրոցեսի, այ երբ որ պատրաստ կլինի, կասեմ, որ ես կամ պատրաստվում եմ գնալ ստորագրել կամ պրոցես կա, եւ ֆիքսված կլինի, որ բանակցությունները փակված են, մնում է միայն ստորագրել, չստորագրելը, այն ժամանակ հնարավոր կլինի այդ հարցին պատասխանել։